Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր իմիջիալոտ զրույց է այստեղ մեր հյուրի հետ։ Ես վստահ եմ, որ ձեզ էլ դուր կգա, որովհետև եւ հումոր կա, եւ իմիջիալոտ բազում հարցեր։ Բայց պրոյեկտը, որի մասին խոսելու ենք, որը բավական մասշտաբային է ստիս, ուզում եմ անպայման ներկայացնել։ Նոյեմբերի 28-ին, 29-ին, 30-ին, 19:00-ին Օպերայի եւ Բալետի ազգային ակադեմիական թատրոնում համաշխարհային պրեմիերա։ Հայաստանում կներկայացվի աշխարհում նախադեպը չունեցող պաստիչո ժանրի Լաբիրինթ օպերան, միջազգային թիմի եւ տեղի պրոֆեսիոնալ մասնագետների ջանքերով կցուցադրվի օրիգինալ ներկայացում օպերային ժանրում, պոստմոդեռնիստական թատրոնի բոլորովին նոր ստեղծագործություն, որը լիովին նոր լիբրետոյի շնորհիվ մեկտեղում է Բախի, Մոցարտի, Ռոսինիի, Դոնիցետի, Օֆենբախի, Գունոյի, Բիզեի, Չիլայի, ես չգիտեմ, այս կանոնը ոնց են մեկտեղել այնտեղ, բայց մնացածի մասին թերևս թող հյուրն ասի, որովհետեւ չգիտեմ, ոնց կարելի է մի պրոյեկտում ներբեռնել, ինչպես ասում են, այսքան անուններ, մանրամասները նրա հետ Դավիթը կներկայացնի մեր հյուրերին։ Սիրով, բեմականացման հեղինակ եւ պրոդյուսեր Օլեգ Թումանով, նախագծի ղեկավար Անի Եփրիկյանն է մեր հյուրը։ Բարև ձեզ, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Доброе утро, Ереван. Доброе утро, Армения. Я вообще-то хочу добавить на армянском, конечно, потом переведу. Операй մտահաղացման եւ սցենարի հեղինակ Օլեգ Թումանովը որոշել է մինչեւ եվրոպական բեմերում ներկայացման հայտնվել նայն առաջինը ցուցադրի իր պատմական հայրենիքում, այսինքն մեր հյուրը արմատներով հայ է։ Ա հիմա նոր կսկսենք հարցնել. Кто был армянином? Дедушка. Дедушка. Но вы впервые в Армении по поводу этого проекта? Ну я впервые. Почему вот столько лет вам не интересовало? Вот что очень, за страна? Очень интересовало, особенно когда тебе переваливает за 60, ты приходишь морально найти свои исторические корни. Угу. Когда часть жизни прожита, начинаешь уже копаться. А кто твои предки? Да это же по молодости мы относимся легко к жизни. Да. Путешествуем, работаем, любим. И вот настало то время, чтобы найти свои исторические корни. И все правильно. Да. А да. Нашли? С трудом, но нашел. С трудом, но нашел, потому что, ну, если верить вашим архивам, ну, у меня как бы дедушка родился в Армении, и не было указано место рождения, просто Армения. А мой отец родился в Степанакерте, то есть на Горном Карабахе. Да, но покопавшись в архиве, мы нашли, что мой дедушка родился в Ларийском районе и, судя по всему, был тоже туманян. Но папа потом переехал в Россию, я так понимаю. Да. А друзей было у вас, армянины были в вашем? Ну, конечно, друзей было очень много, начиная от школы и заканчивая просто университетом. Ведь в советское время приезжали со всех республик учиться. Университет был у меня очень знаменитым, это Ленинградский университет культуры, поэтому все республики присылали своих представителей туда учиться. А армян немало в России? Очень много. Очень. Очень много. Очень. Եկի խոսենք պրոյեկտից. Անի, այո, հարց ուղենք, Անի, դուք ղեկավարում եք այս նախագիծը, ես այն անունները հա դասականների, որ թվեցի, նախ չգիտեմ, ինչով է պայմանավորված այդ ինչ որոշումը, որ այսքան անուն կարելի է մեկտեղել այդ ներկայացման մեջ. Ինչպես նշում է Օլեգ Թումանովը, միշտ վերջին բավականին երկար տարիների ընթացքում որևէ նոր հանճարեղ ստեղծագործություն օպերային ժանրի չի եղել, այսինքն ժամանակ 300 տարի առաջվա պատմություն ունեցող մինչև այ ունեցել ենք համաշխարհային կոմպոզիտորներ, օպերային ներկայացուներ արյաներ եւ որևէ նոր բան չի ստեղծվել եւ դրանով պայմանավորված Օլեգ Թումանովի մոտ մտահղացում է առաջանում նոր բան ներկայացնելու եւ որոշվում է հավաքել 300 տարվա լավագույն կոմպոզիտորներին եւ օպերային արիաները եւ այդ ամենը մեկտեղել մեկ ներկայացման մեջ, դրանով իսկ նորույթ եւ թարմություն ոնց որ մցնել ասպարեզում։ Իմ կարծիքով մի 3 ժամանոց ներկայացում ալինելու, որ կարողանա ժամ ու կես անտրակտով մոտավորապես հա 3 ժամ։ 3 ժամ։ Ու ես ոնց հասկացա, մեր արտիստները եւ հա
Չէ, արտիստները հիմնականում դրսից են, սոլիստները կոնկրետ համաշխարհային թատրոնների, թատրոններում հանդես եկող մեր ներկիչներ, իսկ հայկական կողմից իհարկե մեր մայր թատրոնում է լինելու պրեմիերան եւ երգչախումբը եւ նվագախումբը, որ այսպես ասած հիմնական աշխատուժը եւ ներկայացման կարևորագույն մասն են կազմում արդեն հայկական թատրոնի մեր երգչախումբը եւ նվագախումբն է ներգրաված, այսպես ասած փորձել ենք երկու կողմն էլ ունենալ եւ դա նաեւ շատ լավ փորձ է մեր թատրոնի համար եւ ծանոթություն եւ նաեւ հետագա համագործակցության հնարավորություն։ Բայց այստեղ մի հարց է ինձ մոտ առաջանում, երբ որ սկսվի նաեւ եվրոպական շրջագայություն մեր թատրոնի եւ երգչախումբը եւ առհասարակ անձնակազմը ինքը կշրջագայի, թե այնտեղ արդեն Ну, наверное, Олег ответит, когда у нас, если у нас начнутся гастроли, наш оркестр оперного театра и хор тоже будет приучастен. Ну, сейчас как раз и мы будем общаться с дирекцией театра. Возможен ли такой вариант, но здесь, конечно, нужна будет помощь уже государства. Потому что это очень большие расходы, и ни я, ни театр даже вместе не потянем, хотя... Если это будут какие-то интересные там, благотворительные, скажем, акции армянских диаспор за рубежом, потому что вот, я разговаривал с американцами, с европейцами, с французами, я имею в виду армянские диаспоры, они только за, ура, поможем, ну посмотрим. И тогда в этом случае возможен выезд и оркестра, и хора, и может быть даже солистов армянских. Потому что у нас изначально стоял вопрос о том, чтобы резервный состав был чисто армянским. Но это, я говорю, это по ходу. Сейчас пройдет премьера, и будем дальше смотреть. Обязательно решать. Будете гастролировать в Европу? Ну, желательно. А в России будет? Я думаю, да, конечно. После Армении, я думаю. Должен какой-то период времени пройти, чтобы она немножко, эта премьера, устоялась. Мы тоже боимся. В общем, такого уровня спектакля не было нигде в мире. Он первый раз такой. То есть в лучших европейских театрах не было аналогов, то, что мы сделали. Ну вот когда вы начали, вот какая-то помощь была из правительства, я не знаю, как вы начали? Ну, если честно, то нет. Только я и только театр. Театр оперы и балета. Ну, мы всегда говорим, что искусство без правительства, конечно, это как бы всегда они должны совместно работать, но этого нет. В Армении тоже эта проблема есть. В России тоже есть? Ну, в России все-таки поддерживают, скажем, какие-то интересные проекты. Не так, как надо, но поддерживают. Поддерживают, даже гранды выдают, то есть гранды, на которые можно создать, пусть это будет не 100%, но даже если это 50%, это уже очень много. То есть достаточно для того, чтобы поставить хороший спектакль. Ну вот в вашем случае? В нашем случае это вот мы просто все сбрасываемся. Тут есть один нюанс. Я 45 лет проработал в международном туризме параллельно с культурой. И как бы имея колоссальный опыт в области туризма, конечно, большие экономии средств, очень большие. То, что, скажем, просто какой-то продюсер потратил бы там какую-то энную сумму, то у нас это можно разделить на 20, на 30 эти суммы. Ну, начиная от перелетов, самолетов, от гостиниц, от питания и прочего-прочего. То есть я снижал стоимость просто до минимума. И поэтому, можно сказать, оделали с легким испугом. Интересно. Вот целая проблема. Вот иногда говорим о таком громадном, да, проекте, и каждый раз вот слышим, потому что много у нас бывает гостей, о разных примерах мы говорим, и каждый раз мы слышим, что нет никаких этих отношений с правительством. Не знаешь, почему искусство и правительство как-то никак не сходятся вместе? Ну, сложный вопрос, конечно. Я же не знаю внутренней ситуации в Армении. Я могу только предполагать вот, каким-то движением. Ոնց է կազմակերպում, զմարդը հյուր է, զմարդը շատ բանելիս տեղյակ չի, ոնց է մեծ այդ պրոյեկտի տակիս դուրս գալու։
հայսկապես շատ մեծ պատասխանատվությունը, ինչքան էլ որ ինձ համար շատ ոգևորող է եւ շատ հաճելի է, բայց իսկապես շատ բարդ է, որովհետեւ երկու կողմի հետ պետք է այնպես կազմակերպես, որ երկու կողմն էլ գոհ լինի ամեն ինչից եւ բոլորը քվահաճույքներով են, չէ՞։ Միշտ Ալեգա ասում է, որ ես գիտեմ, որ դու շատ դժվար է քեզ խոսել այնպես, որ համ թատրոնի տնօրինության հետ կապված խնդիրներ չլինեն, համ ես ամեն ինչ ինձ դուր գա, բայց ես հանուն արդարության կասեմ, որ թատրոնը 100% անոց աջակցություն է ցույց տալիս յուրաքանչյուր ոլորտ, որտեղ այնտեղ այնքան տեխնիկական հարցեր կան, բայց որևէ խնդրի հետ չեմ բախվում, զուտ երևի պայմանավորված նրանով, որ թատրոնից ունենք, քանի որ պրոյեկտը շատ հավանել են եւ բացի այդ գիտակցում են դրա կարեւորությունը, բոլոր առումներով աջակցում են, այնպես որ դա ինձ բավականին օգնում է, որ ես հաղթահարեմ այդ բարդ կազմակերպչական աշխատանքը։ Իսկ հետաքրքիր է, չգիտեմ, հանդեսատեսից ինչ ակտիվություն է ակնկալում։ Մենք առհասարակ երբ խոսում ենք, պակաս հետաքրքիր միջոցառումներ մեզ մոտ մշակութային չեն լինում եւ մեր արտիստները, հա, փառք Աստծո, բոլորը տաղանդավոր ներկայանալի աշխարհում շատ լավ ներկայանում են, բազում փառատոնների մասնակցություններ ունեն ու հաղթանակներ, բայց հիմա, այսպես ասած, ոնց որ նոր է այս համագործակցությունը եւ ինչ որ համապատասխան եզրեր կարող եք անցկացնել։ Գիտեք, պետք է նշեմ միայն նա, որ այստեղ ճիշտ է, այդ ամենը ճիշտ է ասում, բայց սա իսկապես նորույթ է եւ հարմություն է, որտեղ մենք անընդհատ, ես որ շատ մեծ կապ ունեմ օպերային թատրոնի հետ, բայց մենք անընդհատ, այսպես ասած, կրկնվող ներկայացումներ եւ պրոյեկտներ եւ կոնկրետ զուտ այսպես դասական բան, ինչքան էլ որ այո գալիս են Հայաստան միջոցառումներ կամ ինչ որ պրոյեկտներ, բայց սա ինքը մի տեսակ օրիգինալ է, որովհետեւ նույնիսկ մարդ, ով որ օպերային ասպարեզի սիրահար չէ, բայց իրեն հետաքրքիր է, օրինակ, տեղեկացված լինել, ինքը կարող է մեկ ներկայացման ընթացքում գաղափար ունենալ այդքան բազմաթիվ կոմպոզիտորների եւ ստեղծագործությունների հետ։ Բայց միքսը հնարավոր է, ինքը չի խանգարում, որովհետեւ ես այստեղ կարդում եմ անունները, իրենք ահագին նաեւ տարբեր են։ Տարբեր են, այո։ Հա, ու ո՞նց է այդ համադրությունը եղել, արտիստները ո՞նց են դա, չգիտեմ, հաղթահարում։ Хотите бы вы ответите, как было подобрано столько композиторов, они разного времени, разных как бы эпох, и как можно было их всех совместить в одном проекте? Мы соединяли композиторов, у нас же была цель сначала, то есть идея самого спектакля, когда я писал этот сценарий изначальный. Ну, естественно, в мире все оперы либо про войну, либо про любовь. Угу. Мы взяли любовь. А главная идея... Войны нам хватает полностью, да, хватает. Любви нет. Поэтому, скажем, идея была про любовь, но не просто про любовь, а мы взяли за основу двух современных молодых героев, девушку и парня. Ну, они, как и все, любят в гаджете и в телефоне, да? Лайки, сердечки там. Но мы решили показать сегодняшней молодежи, что такое настоящая любовь, что такое настоящие отношения между мужчиной и женщиной, проведя наших современных героев через 300 лет. То есть героев всех опер, которые были написаны там от 16 до 19 века. Ну, то есть понимаете, да? Отношения мужчины, женщины, любовь, балконы, цветы, серенады. Вот это была основа. Звучит романтично. Да, вот это была основа, на которую уже мы подбирали композиторов и музыку, чтобы одно плавно перетекало в другое. Угу. Естественно, наши герои попадают от Аиды, скажем, Кармен, от Кармена, там еще кому-то. И проходя там и Фигаро, там, ага, и Евгений Онегин, то есть там все. И вот они через эти лабиринты проходят, видят происходящее. Очень большую, скажем, часть спектакля занята на хоре. Угу. Потому что хор, он является непосредственным участником спектакля. Он не просто поет. Он участник этого спектакля вместе со всеми солистами. То есть они так все пересекаются по дороге. Там, скажем так, такой коллаж происходит интересный, что, я думаю,
будет интересно. Уже интересно. Да. Скажите, пожалуйста, какие другие спектакли вы ставили? Спектакли я никогда в жизни не ставил, потому что я по профессии режиссер, но другой, не театральный. Я режиссер международных массовых мероприятий. Ну, скажем, мой первый опыт... Это первый опыт, я так поняла, да? Это первый опыт, да. Не страшно? Нет. Ну, когда ты настроен на это уже не страшно. А начинал я просто, я входил в группу режиссеров Олимпийских игр в Москве в 80-м году. Я был студентом второго курса, и меня сразу туда отправили вживую, когда Мишка улетал, помните? Это тот случай, когда говорит человек, что я на видео. Кани вор мен хосетинг ванит, петакан хамакарки финансаворел, чи финансаворел, тин се такия, нманатип масштабайн мичо царумнерин, хравир вумен, арачин демкере, петуцян. Воровете в карога мартик, хравир вен ган, тестен хаванен, ворошем вор нманатип мичо. Ес хима бацазак сарказ пчикай масаци меч. Карога ган, тестен хасканен вор, айо, са мец арвесте ев. Петки петуцян кохмит финансовор, вие втарва мечконе миканият премьеранер петка хамашхарайн лини. Им картиков. Ха, вече ворет масиц хусапумен, ки хаке калине нам пайман равернеш. Мен кхана харцунелен грел, ка капитанелен грел. Майсин кхан хастат хамазватем вор. Ինչ վերաբերվում է գնահատելուն, ինձ թվում է բոլորը կգնահատեն, որովհետև ինչքան էլ ոլորտի հետ կապ չունենաս, սա այն արվեստն է, որ սիրես թե չսիրես, պետք է անպայման գնահատել և հասկանալ, որ եթե նման պրեմիերան, որ կարող է լինել յուրաքանչյուր երկրում, նույնիսկ տարածաշրջանի, տեղի ունենում հենց Հայաստանում, ընտրված է հենց քո երկիրը, որ դարեշարունակ մշակույթ կերտող և մշակույթով ապրող ազգ ենք եղել, անպայման պետք է գոնե պահենք, գնահատենք և նաև այն մարդկանց, ովքեր գալիս են և ներդրում են անում մեր երկրում և նման ներկայացումները տեղի ունենում հենց Հայաստանում։ Իմ համար, որ դա ամենակարևորով և ոգևորող հանգամանքն է, որ անկախ նրանից, որ իհարկե ինքը ցանկումով Հայաստանի արմատներն են իրեն այստեղ բերել, բայց ամեն դեպքում սա տեղի ունենում Հայաստանում և մենք դրանով ևս մեկ անգամ հաստատում ենք այն փաստը, որ մենք մշակութային երկիր ենք և մենք պետք է փորձենք նաև աջակցել մշակութի զարգացմանը։ Այնքան հետաքրքիր է հիմա, երբ խոսեցինք, հա, այդ պետական մակարդակով հետաքրքրվածության, գուցե նրանց սիրո մասին, հա, դեպի արվեստը ու մշակույթը, հատկապես հիմա մենք խոսում ենք աշխարհահռչակ մի շարք դասական անունների մասին, բայց ու հիշեցի երեք էլի մեր հյուրին, Գարի Քյոսյանին, ջազմեն, ով հետաքրքիր բան պատմեց։ Իդեպ շատ ափսոսում եմ, որ ես երբ չեմ կարողացել։ Բայց հետաքրքիր մի պատմություն պատմեց Քենեդու մասին, որ այն ժամանակ առաջին անգամ ինքը բոլոր սևամորթներին հավաքեց, գիտեիք ինչ ժամանակներ են, ոնց էին վերաբերվում, Սպիտակ տուն, որպեսզի ջազ համերգ լինի, և ասում է, մի անգամ առաջ ունեցել Երևան Երզնկյանին հարցնելու, ինչպիսին է մեր ակուստիկան այստեղ, հա, ձայնային։ Ու ասում է, պատասխանը եղել է հետևյալը, որ շատ լավն է, բայց եթե այս գորգը հավաքեք, էլ ավելի լավը կլինի, ու մարդը հավաքել է տվել տեղում, մենք խոսում ենք Ամերիկայի նախագահի մասին, հա, այսինքն սա ինքնանպատակ չի, երևի թե սա պայմանավորված է նրանով, որ դու կրողն ես ինչ-որ մշակույթի, դու մոտ ես այդ մշակույթին, երաժշտությանը, դու այն սիրում ես, դու այն փորձում ես, չգիտեմ, տարածում, հնարավորին ես տարածել։ Այդ շատ հաճախ ես, որ ասում եմ այդ համագործակցությունը, հասկանում ես մի բան, լավ, եթե այդ մարդը հանկարծ բախտը չբերի ու չսիրի, ենթադրենք երաժշտություն կամ արվեստին մոտ չի, իր համար առանձնապես ներկայացումը, հա, այդքան տեղ չի զբաղեցնում, հետևաբար ինչ է մնում, որ գոնե թե դա պիտի լինի օրենքի սահմանում, չգիտեմ, պարտադիր մի բան, ոնց որ մենք չոր դպրոցում պարտադիր մի բան ենք սովորում, այսինքն պարտադիր մի բան, որ պիտի արվի։ Ինչ-որ բաներ իհարկե արվում են, ինչ-որ ծրագրեր են տեղի ունենում թատրոնի աշխարհում և այլն, բայց այդ ուրիշ բան է և դրա էֆեկտը ակնհայտ երևում է, մենք հասկանում ենք այսօր, հա, որտեղից է ջազը սկիզբ առնում և առհասարակ ինչ տարածում ունի և ինչ վերաբերմունք ունի, բայց դու հասկանում ես, որ երբ ղեկավարը ինքը անձամբ ունի հատուկ մոտեցում երաժշտությանը և մշակույթին,
Այդ դեպքում լրիվ ուրիշ մասշտաբներով կարող է մշակույթը զարգացում ունենալ քո իրականության մեջ եւ իհարկե ձևավորել ու կրթել քո հասարակությունը։ Նայած թե ով ինչին է ուզում տանել իր հասարակությանը, իմրացնու դրամալ այդ քիչ մարդու գլուխը կերան իհարկե, բայց դե ես ասես պատասխանեմ, քանի որ մեր օպերային թատրոնը ի վերջո պետական հաստատություն է եւ պատկանում է մեր նախարարությանը եւ այն աջակցությունը, ինչը որ ցուցաբերում է թատրոնը մեզ, ես ուղիղ կապում եմ նաեւ որպես պետական աջակցություն, որովհետեւ կարող էր լինել, այո, եկեք, խնդրեմ, արեք ամեն ինչ, բայց չլիներ նման վերաբերմունք, ուղղակի լիներ որպես ընթացիկ գործ, որը արվում է, բայց այդ սրտացավությունը, այդ բոլոր հարցերում աջակցությունը, անկախ նրանից, թե դա պայմանագրով նախատեսված է, թե ոչ, ես դա անցալում եմ մեր երկրի կողմից աջակցություն, եւ եթե շատ անկեղծ ինձ համար այս դեպքում էական չի, թե դրա հետևում ով է կանգնած, եթե պրոյեկտը ստանում է աջակցություն, մշակույթի մարդուն միշտ հետաքրքրի ու կարևոր է, որ այդ գործը նույնիսկ այդ աշխատողը սովորական, որ ինքը մշակույթի մարդ, ինքը տեխնիկական սպասարկում է, ապահովում, բայց փորձում է ամեն ձև աջակցել, ես դա վերագրում եմ նրանով, որ մեր երկիրը կանգնած է այդ պրոյեկտի կողքին, եւ անգամ մարդիկ, որ դիրիժորը, ռեժիսորը այս պահին այստեղ են, անընդհատ ասում են, ոչ շնորհակալություն, շնորհակալություն, ոչ ինչ հարց առաջանում է, մի եվրոպեմ լուծում է ստանում, եւ իրենք գոհ եւ շնորհակալ այստեղից գնում են, դա նշանակում է, որ իրենք չեն զգում իրենց վրա պետության կամ երկրի կողմից ինչ որ անտարբերություն, այո, այդ շատ կարեւոր է։ Ես ընդունեցի։ И поскольку у нас уже времени не осталось, последний вопрос. Любите армянскую кухню? Я? Да. И особенно что любите? Шашлык? Нет, ну шашлык это... Шашлык это шашлык просто. Да, шашлык это шашлык. Нет, у нас армянский шашлык немножко другое. Нет, пришлось очень много перепробовать. Название я, конечно, всех не запомнил. Ну, скажем, долма, да. Да. С мацуни. Ага, вот, ура. У вас это хороший вкусно. Вкус. А вот где уже побывали и что особенно понравилось? Где мы побывали? Недавно, буквально 2 дня назад, мы были в Амберте и ели армянский хаш. А, ага. Супер, да, супер. Это было... Все. Больше вопросов нету. И красиво, нету. И вкусно. Да, и прямо перед, то есть, Амбертом. Да, я знаю, да, какой это... там... Мы да. наслаждались видом и вкусной едой, и Олег, и маэстро были в восторге. Я говорю... Снега да. много было? Нет, снега, снега не было. Было, было, да. было холодно, но спасло армянское вино. Да. Ага. Спасибо большое. И да, пасацинк армянское вино, хишеци. Մեր գործընկերոջի Ջևանի Հիգոնյակի գործարանին, բայց ինչու հիշեցի նաև, հատուկ ասեմ, բացի այն, որ փաստորեն գիտեք, որ բացի գիններից ունի ավելի քան 30 տեսակի արտադրանք, ես քիչ առաջ ուզում էի հյուրասիրել մեր կոմպոտը հյուրին, ասաց, չեմ ուզում, ասաց, բայց բանում, Մոսկվայում շատ եմ գնում, ու պարզվեց, որ այնտեղ փաստորեն վաճառքի կա եւ հավանում է մեր հյուրը։ Բայց իմացեք։ Այո, այստեղ ցուրտեր ասաց, չեմ ուզում, ավել մրսել։ Ինչպես որ սիրելի հեռուստադիտողներ, հայկական գինին, ինչպես տեսնում եք, էլի կարողացել է տպավորել մեր հայրենակիցներին, ովքեր հայ են, բայց դե ցավոք առաջին անգամ են Հայաստանում։ Спасибо, что были у нас в гостях. Было приятно познакомиться с вами. Спасибо. Я надеюсь, вы уже часто будете в Армении. Почаще. Может быть, еще какой-то другой спектакль ставите уже? Может быть. А может быть, новые Олимпийские игры. А мы будем играть, потому что я актриса и Давид актер. Конечно, мы плохо поем. Споемся. Особенно Давид. Типа я хорошо пою. Я думаю, споемся. Спасибо большое. Удачи. Сирели Харустал Дитогнер, я вас пекан там узвем хишет снел, вор... Ноембери 28-ին է լինելու, այո, ներկայացումը 29-30-ին 19:00-ին օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Իդեպ շատ հետաքրքիր է, որովհետեւ արդեն նշել եմ, թե ինչ մասշտաբի անուններ են այստեղ միքսվել, հա, ֆանտաստիկ միջոցառում է լինելու, որ աշխարհում երբևէ նման բան չի եղել։ Ինձ թվում է, եթե չեմ սխալվում, աշխարհում նման բան չի եղել։ Այնպես որ գնացեք, Թոմս գնեք եւ վայելեք դասական երաժշտություն, օպերա։ Գովաստ մեր եթերում։ Thank you.